Բարև բոլորին, այսօր ժողովրդյան խոսեմ այն մասին, թե ինչպես կարող եք ստանալ 5 ռուբլի ընդամենը 2 րոպեում։ Ցույց տամ երկու կայք, Հոցքինս կայքը եւ Բրուտիլկա կայքերը։ Այս կայքերից ես կանխիկացրել եմ ահագին գումար ու կարող եմ արդեն, ասենց ասած, խոսել ու արդեն առաջարկել, որ դուք եք աշխատեք, այսինքն ես օպիտ ունեմ արդեն այս կայքերում ու արդեն ստուգված այս կայքերը ու հանգիստ կարող եք ստեղ փորձել աշխատել գումար առանց ներդրման, ամենակարևորը, ու շատ հեշտ կարելի է տենց օդից փող բռնել։ Մինչ վիդեոին անցնելը ձեզ առաջարկում եմ բաժանորդագրվեք իմ ալիքին, բաժանորդագրվեք նաև իմ երկրորդ ալիքին, նաև ասեմ ու հիշեցնեմ, որ խաղարկումը 6000 դրամ, նայիր այս վիդեոն, եթե հարցեր կլինեն անպայման գրեք կոմենտներում, կպատասխանեմ, բոլորի կօգնեմ, ու միանգամից անցնենք կայքերին։ Հոցքինս կայքը մեզ տրամադրում է խաղեր, որոնց միջոցով դուք կարող եք բարձրացնել գումար կամ կորցնել գումար, միանգամից ասեմ, ու հա, ինչպես ենք մենք ստանալու 5 ռուբլին 2 րոպեմ ընդամենը։ Կարող եք տեսնել իմ բալանսը, ռեգիստրացիա լինքերը կթողնեմ նկարագրությունների բաժնում, ու հետաքրքիր է, ով կուզենա վճանգանա ավելի մոտիկից ծանոթանալ կայքերի հետ, ապա այդ լինքերով անցնում եք, միանում եք, ռեգիստրացիա եք լինում եւ արդեն սկսում եք աշխատել։ Այստեղ Telegram-յան ասենց բոնուս կա, 5 մանետ, այդ 5 մանետը 5 ռուբլին է, սխում ենք Privyazet եւ ինչա մեզ ասում, ուղղակի մտնում ենք իրանց բոտի վրա եւ այս կոդն ենք գրում ու սխում ենք նաժմիցի կնոպկու նիջի պաուչիցի ваш բոնուս։ Այսինքն մենք միանում ենք այս իրանց Telegram-յան այս բոտին, Telegram-ում ասենց այս թող բացվի մոտ Telegram-ը ու ձեզ ցույց կտամ։ Հեսա ժողովրդյան բացեց, սխում ենք պատպիսացը եւ ինչ ենք անում դրանից հետո, ու այդտեղ հեսա տեսնենք, նապիշեցի նաշ բոտու կամանդու, այսինքն էսի կոպի ենք անում, սխում ենք բոտու եւ միանում ենք իրանց այս բոտին, սխում ենք զապուստից եւ այս կոդը գրում ենք ու սխում ենք enter կամ ուղարկել, վերջ։ Հիմա մտնում ենք Hotskins Skype եւ ուղղակի սխում ենք այս բոնուսը։ Սխում փաուչից եւ 5 ռուբլի ստանում ենք մեր այս հաշվին։ Կարող եք տեսնել, հիմա դարձավ 27 ռուբլի։ Կան շատ խաղեր, կան նաեւ ուրիշ բոնուսներ, ստեղ էլի պրոմոկոդեր կա գրուպայով, ՎКонтакте գրուպայից կարող եք ստանալ, ամենօրյա բոնուս կա, ես արդեն ստացել եմ։ Բոնուս ամեն 15 րոպեն 1, այստեղ ուրիշ մի քանի տիպի զադենիաներ կա, որոնք էլի կատարել ու ստանալ բոնուս։ Կա նաև այստեղ ռեֆերալնի տեղ, այսինքն դուք մարդ եք հրավիրում ու իրանից ստանում եք գումար, էլ ինչ կա։ Այս լինքը կոպի եք անում, ուղարկում եք ձեր ընկերներին եւ իրանք եթե գրանցվում են, դուք ստանում եք բոնուս։ Եվ խաղերը խաղանք, ժողովրդյան, կանխիկացումը սկսում է 50 ռուբլուց, կարող եք կանխիկացնել Kiwi, Payeer, Yandex Zingi, Visa, Mastercard ու Bitcoin, Ethereum։ Ես կարող եք տեսնել, կանխիկացրել եմ ամսի 17-ին, այս ամսվա մեջ մի անգամ կանխիկացրեք 47 ռուբլի։ Դե 50 ռուբլի ուղարկում ես 47.5-ը գալի, որովհետև դա 5% սպահում ա։ Ինչ որ այա, ուղղակի հիմա ուզում եմ ես Dice-ով ինձ փորձել, ընդամենը 50-50 կդնենք, այսա շանս 50-50 եւ կփորձենք 25 ռուբլի միանգամից ես կդնեմ, ու եթե հաղթեմ 25 ռուբլի եմ հաղթելու, ու միանգամից կարող եմ կարխկասնել, եթե չհաղթեմ կպարտվենք ու վերջ, դա չի լինի, չի լինի։ Հիմա ինձ ինչ-որ մի բան հուշում է, որ եթե դնեմ ոչը հաստատ կրելու եմ, ու եկեք փորձենք, կրվա հաստորեն, չգիտեմ ինչ եղավ, մի անգամ իսկ գրվեցի սախ, սխում ենք ոչը 4 ռուբլի կրեցի, ինչ որ այա, սենց կարող եք խաղալ, փորձել ձեզ ու նորից տենց կրել, կրվել, չգիտեմ, սախ փողերս կրվեցի, սենց էլ ա լինում, իմացեք, որ էսի խաղա ու էսի ես զուտ ստուց բոնուսներով էի հավաքել, կարող եք հավաքել, չխաղալ, տենց մենակ բոնուսներով հավաքել 50 ռուբլի ու կանխիկացնել, տենց էլ է կարելի, ամեն ինչ կարելի է ստեղ, ու այն որ դուխաթափ մի եղեք, եթե ինքը գումար եք կորցնում ստեղ, որովհետև դա օթից փողա ու այն ժամանակ ես չեմ ծախսում այս կայքի վրա, զուտ ցույց եմ տալիս, որ
այսենց կայք կա, որը վճարում է ու հանգիստ կարող եք փորձել խաղալ եւ գուցե հաղթեք։ Ես ինքս հաղթել եմ արդեն, այստեղ 104 ռուբլի, 84 ռուբլի, 47 ռուբլի, ինչ որ այա։ Այսի առաջի կայքներ եւ երկրորդ կայքը կրուտ իլկա կայքը, որից ես կանխիկացրել եմ 1000 տենց 500-ի կարգի գումար, այստեղ բիլետներ եք այսպես ստանում նաեւ ձեր ընկերների կողմից, ովքեր ակտիվ են այստեղ, ստանում եք ռուբլիներ, 18 ռուբլի ունեմ, ասեմ ոնց ենք խաղում, սխում ենք իգրայց, այստեղ տեստով այ օրինակ այսը կարող եք տեսնել, որ 3 հոգի արդեն ստավկա է դրել, այս ստավկա եք դնում 0.1 ռուբլուց մինչև 1 ռուբլի, այստեղ 10 ռուբլուց 1000 ռուբլի, ու ստել կարող ենք դնենք, այստել փորձենք մեր բախտը, կարող է այսօր մեր օրը չի, բայց ինչ որ այա, եկեք 10 ռուբլի դնեմ, հիմա դե ինչ եղավ, եղավ, այն որ հիմա 25% է շանսս, որ ես կկրեմ ստեղ, ամենացածինը 37 ու 18 դարձավ, вообще, ну, տեսնենք։ Հա, դել կրեցի, վիգրելի 45 ռուբլի է, ինչ եղավ, չգիտեմ։ Երևի հաղթեցինք, հա, հաղթեցինք Պաստոր Ժողովուրդ ջան, ստեղ հաղթեցինք, վաճի։ Եկեք 55 ռուբլի ստեղ ունեմ, ինձ թվում է, այնտեղ բարտվեցի, ստեղ հաղթեցի, սենց էլ է լինում, ինքներդ տեսակ, որ պատահական սկզբունքով սենց ֆորում աստեղ ու ստավկա եք դնում ու կարակ կրեք, կարակ կրվեք։ 55 ռուբլի ստեղից կանխիկացնեմ Pair-ի վրա, այստեղ Pair դրամապանակն են գրում, ով Pair դրամապանակ չունի անպայման գրանցվեք, կթողնեմ վիդեոն ինչպես գրանցվել Pair դրամապանակում ու ասեմ իր առավելությունները միանգամից, այնտեղ կարող եք աշխատել եւ փոխանցումներ կատարել, ստանալ առանց ձեր պասպորտի տվյալները գրանցելու։ Կուկապ չունի, 18 տարեկանից բարձրեք, ցածրեք, փոխանցումները կատարվում են միանգամից։ Ծխում ենք Ատպրավից։ Վերջ 55 ռուբլին ես փոխանցեցի իմ Pair դրամապանակի վրա, ստեղից շատ եմ կանխիկացրել, ինքներդ կարող եք տեսնել, Kiwi վրա եմ կանխիկացրել, օրինակ 242 ռուբլի, 50 ռուբլի, ու Pair-ի վրա 187 ռուբլի, 62, 10, չգիտեմ, 5 ռուբլուց սկսում է ու ասեմ ռեգիստրացիայի ժամանակ դուք ստանում եք 5-ից 7 ռուբլի նվեր, եւ 4 ստավկա անելուց հետո դուք մնացած գումարը կարող եք կանխիկացնել, այսինքն էլի օթից փող է, էլի լավ կայք է, որ աշխատում է արդեն մի քանի ամիս է ու վստահ եմ, որ վճարում է։ Ժողովուրդ ջան, շնորհակալություն վիդեոյի դիտման համար, բաժանորդը գրվեք իմ ալիքին, միացեք նաև իմ Telegram-յան չատին, իմ Telegram-յան ալիքին, բոլոր լինքերը կթողնեմ նկարագրությունների բաժնում, դրեք լայքեր, սպասեք նոր վիդեոների, միշտ նոր հանդիպում։